չի ձելիերում տադի, տո, ոգ չույն, բոլորիթու մաղթում եմ, բարձր դրամադրություն, այո, այսօր մի տեսակ ֆորս մաժորային օր ստացվեց, չի գիտեմ վարսերս ինչ վիճակում են, որովհետև Վիկտորյան բիյուի ստիլիստը, հա, ոճաբանը, ընդհանրապես 10 րոպեում մոտավորապես ինձ համար նոր լուք ստեղծեց։ Գնում միշտ 10 րոպեում քո լուքերը ստեղծեցին, ինքան սիրում ես։ Որովհետև դուք գալիս եք, չէ՞։ Այո, ես շատ շնորհակալ եմ Վիկտորիային իր մաքսիմալ արագ եւ պրոֆեսիոնալ լուծումների համար, բայց այդ ամեն ինչը մի կողմ, ոչ ինչ էլի։ Հրաշալի դիտողներ, մենք հայտնվել ենք, մենք հայտնվել ենք ձեր էկրաններին, դուք հայտնվել եք մեր էկրաններին, թե՞ չէ։ Եվ չէ, իրենք հայտնվել են մեր սրտերում, եւ հենց այդ է պատճառը, որ մենք անընդհատ հայտնվում ենք իրենց էկրաններին։ Եվ մենք պետք է հիշեցնենք, որ իրենք արևային են, լավն են, բոլորը իրենց տեղում են, արևը դուրս եկել, գարունը բացվել է, հաստատ բացվել է, արևը տակացնում է մեզ, էլ ինչ է պետք դրանից ավելի։ Իրականում իրոք ինձ ամեն դեպքում երջանիկ լինելու համար պետք է ընդամենը արև, որը որ ինձ տալիս է բարձր տրամադրություն, այսպես կարճաթևով, վրայից թեթև ինչ որ բան հագնում ես, այսպես դուրս ես գալիս, արևը դրսում, մարդիկ ժպտում են, մարդկանց տրամադրությունը բարձր է, եւ մաղթում ենք ձեզ իհարկե բարձր տրամադրություն, շատ ժպիտ, լիքը լավ էմոցիաներ այսօր, թող այնքան լավ բաներ, այսպես գան լցվեն ձեր գլխին, որ այսպես չհասկանաք, որ մեկի համար ուրախանաք, ու մեկ էլ կա չէ, որ ուրախությունից ու անընդհատ այսպես ժպտում ժպտում ես, մասերից սկսում է ցավալ։ Ցավալ, հա։ Այ ուզում եմ այ այս կյանքում մենակ այդ ցավը ունենա։ Ծիծաղեք, անընդհատ ծիծաղեք։ Անընդհատ։ Անընդհատ այո, պետք է ծիծաղեն։ Ինչի մասին է խոսքը։ Անսովոր չի՞ մեր տաղավարը։ Չէ։ Լնդերն այ։ Ամենևին անսովոր չի, ամենասովորը երևույթն է։ Միանգամից մտել խոհանոց է զարմանում։ Նա այդպես մի քիչ խոսանք, բլբլանք, բան, հետո կանչենք Արամ, Արամը ներս գա, մեզ համար լավ ուտելիք սարքի, բայց Արամը արդեն ներսում է։ Այո, Արամը ներսում է եւ ես ուզում եմ հեռախոսս, քանի որ ձեռքումս է, դա դրանից կարելի է ենթադրել, որ մենք այլևս եւ արդեն ուղիղ եթերում ենք։ Շատ լավ։ YouTube-յան ալիքով մեր եւ Facebook-յան էջով, այնպես որ բոլոր նրանք, ովքեր օրինակ երեք ինձ մի քանի օքի արդեն գրել են, որ Մաշա ջան, ոնց գտնենք, լսել ենք, որ ասում եք ուղիղ եթերում, ցելիներ ես։ Նուր TV գրում եք YouTube-ում, գտնում եք ամեն օր խոհանոցային էջը, մեր լինելու է ուղիղ եթերում ձեզ մոտ։ Առողջություն, այսքան էլ շնորհակալություն։ Ահա, մենք հենց այս պահին, սիրելիներս, ուրա, ահա, ուղիղ եթերում ենք եւ առաջարկում ենք ձեզ միշտ միանալ մեզ ուղիղ եթերում, որպեսզի ինտերակտիվ շփվենք, օրինակ, չգիտեմ, ձեր կարծիքները ասեք, ձեր մտածմունքները, օրինակ, ասեք, այ այսը շատ հաճելի բաղադրատոմս էր, իդեպ Արամ ջան, ուզում եմ տեղեկացնել երեքվա քո այդ համովությունները բոլորը հավանել են։ Այո, ոչ ոք անմասն չէր։ Ուտողները ստամոքսով էին հավան, չուտողները աչքերով։ Ի վերջո ուտելիքը, այո, պետք է առաջինը աչքերին հաճելի լինի, քեֆս բերում է, որ Արամ էս ամբողջ ընթացքում դուրս է ու մտածում է երբեք սուս մնալու, որ Արամը հետո է մեր քթից վերելու։ Բարդ ուզում է բարերը քես։ Երեք էս վաղվանից ուզում է բարերը։ Զազրախոսում ենք էլի վաստ։ Այո, զազրախոսում։ Զազրախոսում ենք, շատ ենք զազրախոսում։ Բարև ձեզ, բարև սիրելի հեռուստադիտող, ինչպես տեսնում ես արդեն այստեղ եմ, որովհետև ճուզեցի էլի ոնց որ միշտ դուս գամ այն դռնից, այնտեղ ցուրտ է, մութ է եւ ես միշտ գում եմ փոքրինչ միայնակ, դրա համար ասի։ Այսօր կուզենայի արդեն ստեղից սկսել, շատ ուրախ եմ, որ բոլորին դուր է եկել, իսկապես երեկվա բաղադրատոմսը ինձ էլ շատ դուր եկավ, ես իրան մի փոքր ստեղ կատարելա գործեցի եւ զգացի, որ շատ հաջող էր։ Եվ ուրախ եմ, որ բոլորին դուր եկեք, վերջ-վերջով հո իմ համար չեմ անում, բոլորի համար եմ անում, բայց քանզի մենք երեք չաղացանք եւ գիրացանք, որովհետեւ վերջ-վերջով կերանք շատ յուղոտ, քաղցր, համեղ նախաճաշ, այսօր ես ուզում եմ ձեզ հետ կիսվեմ դիետիկ աղցանով, որը հենց քեզ համար չէ, հա, քանզի այս աղցանը կարելի ասել ես ինքնուրույն եմ լիովին հնարել, որովհետև մենք ման էին գալի մի աղցան, որը եւ մի փոքր կշտացնող լինի եւ օգտակար, քանզի դու էլ հիմա պարապում ես ակտիվորեն, ինձ թվում է եւ հետեւում ես ընդակարգիտ, այս աղցանը այն աղցաններից է, որը կարող է լինի, որը կարող ես հանգիստ ուտել երեկոյան եւ չգիրանաս։ Եթե մարդկանցից եմ որ մտածում է, եթե ցանկանում ես ուտել, պետք է ուտել։ Բայց նայած ինչ։ Մի քիչ ավել տանջվի, որպեսզի համարել առողջ ապրելակերպը դա է։ Այո, այո, առողջ ես, երբ որ ուտում ես, այն ինչ ուտում ես։ Դե ես կուզեմ օրինակ կիսվեմ մի փոքր իմպորտով այն առումով, օրինակ երբ մեզ դիետ սննդակարգ եւ դիետա մի կարեւոր պահ կա, որը ինձ իհարկե բացատրել են նաեւ իմ մարզիչները եւ շատ ճիշտ է, ես դա համարում, դա կոչվում է cheat meal, գիտեք ինչ են շակում cheat meal-ը։ Cheat meal, եթե թարգմանաբար ասեմ, դա ասում է խափեական մի հատ ընդմիջում լինի, այսինքն ինչ է դա նշանակում, եթե դու խիստ սննդակարգ ես պահում շաբաթը 1, 10 օրը 1 կամ բան, դու պարտադիր պետք է խախտես նրան,
ուտես այդ օրը ինչ ուզում ես, լինի դա բուրգեր, ամեն ինչ, այդ նույնիսկ վնաս բաներ ուտես։ Բայց դրա հակառակն էլ կա, չէ, որ մի օր կա, որ բեռնա թափման օրը եւ հա, բայց սրա իմաստը ինչու՞մն է, նայ, օրինակ ես թեթեվ կուզեմ, քանզի մենք ունենք երկար այսօր ժամանակ, ես կուզեմ թեկուզ մեր հերոստատի տողը դիսվեն, ինչի է դա այդպես, ինչի է դա այդպես աշխատում։ Օրինակ մարդու, ամեն մի մարդու օրգանիզմ ունի ինչ-որ մի կալորիաների թիվ, որը ինքը պասիվ վիճակում օրական այրում է։ Իմտի մոտ դա օրինակ մոտավորապես 2000 կալորիան է։ Եթե ես գերազանցեմ ուտեստներից մեջ այդ կալորիաները, ես կգերանամ, եթե չգերազանցեմ, հետեւաբար կնի հարեմ։ Բայց կա մի բան, երբ որ դու սկսում ես հատուկ քիչ կալորիա օգտագործել, քան քո սովորական, օրինակ 2000-ը, օրգանիզմը ժամանակակար ժամանակ վերածրագրավորվում է եւ հասկանում է, որ այս մարդը 1200 ով է դա յոլա տանում եւ սկսում է այդքան քիչ արել։ Դրա համար կարող ես սկզբում լավնի արես, հետո կանգնի, սկսի չնի արել։ Դե համար է cheat meal-երը շատ կարևոր եւ օգտակար են, որ դու ժամանակակար խափես քո օրգանիզմին, որ չէ, ես մեկ լավ ծամում, դու այդ 2000-ը պահի, մոտապես եթե կարողացա ճիշտ բացատրեմ, բայց դա շատ կարևոր է։ Իրականում ինձ համար շատ օգտակար էր։ Հա, դա իսկապես ճիշտ է, ես չեմ հնարում եւ ամեն դեպքում դա նաեւ հոգեբանական ճիշտ է, որ օրգանիզմը ստրես չապրի, որովհետեւ երբ որ դու անընդհատ քեզ զրկանքների մեջ ես պահում, ավտոմատ այդ հաճույք չես ստանում, հա, հոգեբանության վրա ազդում է։ Այս երբ որ դու այդ օրը, երբ որ դու cheat meal-ես անում, քո համար մի ուրիշ տիպի ես դու վերաբերվում, դուք եթե ուրիշ ժամանակ քո համար դա սովորական լինի այդ ծնունդները, այդ օրը դու այնքան ես սպասում, որ դեսա խախտելու ես ու համով է, երրակի համով է։ Օրինակ եթե դու 10-15 օր չես ուտում վնաս ուտեք, բայց մի օր ուտում ես, դա քո համար ես իմ ինչ համեղագույն օրա թվում։ Լավ, չզազրախոսենք էլ ավել եւ սկսենք մեր այսօրվա դիետի կաղցանը։ Ամբողջ իր յուրահատկությունը այն է, որ մենք պատրաստելու ենք մայոնեզը նման մի բան, քանի որ մայոնեզը շատ գիրաստող է եւ մեզ չի կարելի նրան օգտագործել, բայց ես գտել եմ մի տարբերակ, որը նման է մայոնեզին, գրեթե չի տարբերվում համայն հատկություններով, բայց ընդհանրապես չի գիրացնում եւ շատ նույնպես համեղ է եւ օգտակար։ Դե ի՞նչ, կսկսենք մեր աղցանը պատրաստելուց։ Իհարկե կվեցնենք մեր սիրելի մեծ թափանցիկ ամանիկը եւ իհարկե ինչ է մեզ հարկավոր առաջնդին 1000-ը դա մի հրաշալի բան է, որը չունի համ, չունի հոտ, բայց ավելացնում է քանակ, օգտակար է բավականին եւ ունի գրեթե 0 կալորիականություն։ 1000-ի համը ես շատ եմ սիրում։ Ես նա շատ սիրում։ Հա, իսկապես ես օրինակ չեմ սիրում 1000, այնպես ասեմ։ 1000-ը համ չունի ես քե։ Նո։ Ես չլսեցի ձայնը վերևից, դրա համար չեմ կարող պատասխանել, բայց միլիոնի համը, միլիոնի համը։ Միլիոնի հոդ։ Հա, всё, հասկացած, մայա, я понял, врубился до меня дошло уже։ Բայց չէ, ես իրականում շատ եմ սիրում 1000։ Ես էլ եմ շատ սիրում, մեր տանը որ 1000-ով ինչ-որ բան են պատրաստում, չի մնում։ 1000 դրամն է սիրում, թե 1000։ 1000 դնում եմ, 1000-ը վերցնում եմ։ 1000-ը դնում եմ, 1000-ը 2000 վերցնում եմ։ Այո։ 1000-ը ինձ 2000-ը քեզ։ Լավ։ Շատ բան, եկեք սկսենք կտրատել մեր Վայքեն, բա որ գիշերները տես։ 1000-ը նույն ինքը մարրոլ է, շատ մարրոլնի կանաչիա ինքը։ Կտրատում ենք ընդհանրապես եականջի ինչ չափսի, ոնց ձեզ հարմար է, նո ցանկալիա ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, որովհետեւ այսինքն պատրաստելու բանն է, կարևոր չի ինչ չափսի, որովհետեւ ես երբեք չեմ կարող մթերքը նենց կտրտել ոնց որ պետք է համաչափ լինի։ Հենց այդ օրինակ դիտողներից մեկը հարցնում է, իսկ ինչ կարաչարկեք պատրաստել, որպեսի չաղանանք։ Չաղանանք։ Այս դու մեզ էլի հերոստատիտով։ Այն մինչ այս պահը այն ամեն ինչ արամա պատրաստել է, դա հենց ձեր գիրացման խաթեր համար է արվել։ Եթե նայել եք երեկվա եթերը, ուրեմն երեկվա Այո, ամբողջը կարակ, զու, խտացած կա։ Պատրաստ եք։ Այո։ Եթե չեք դիտել, ապա մենք այդպես հոլովակները թողնում ենք YouTube-ում, կարող եք դիտել։ Եվ Օվսանա Մուրադյանը, բարի լուր, շատ լավն եք, լավոր ձեզ, հաջող եթերներ, սիրում եմ ձեզ։ Ես էլ քեզ եմ սիրում, մամ ջան։ Ես սիրով կուզենամ պատասխանեմ մեր նախորդ մեկնաբանություն գրողին, հարգելիս, ես իմ սխալներից չանեք, չմտածեք, եթե ուզում եք առողջ գիրանալ, դրա համար պետք է ուտել վնասական սնունդ եւ այնտեղ չգիտեմ վատ աստղաջրեր, դա շաքարավազն է, յուղային բաներն է, ոչ։ Այն մարդիկ, ով ուզում են գիրանալ, դա չի նշանակում, որ իրենք պետք է ուտեն վատ սնունդ, նույնիսկ պետք է ուտել առողջ սնունդ, բայց մեծ քանակությամբ, նույն կլինի դա սպիտակուցներն, պրոտեիններն, որտեղ դուք այդ դեպքում ոչ թե գեղեցիկ կազմվածք ունենաք, այլ պարզապես կյուղոտեք կամ փորկ ունենաք, դա սխալ գիրանալու բան է։ Օրինակ ես միշտ ապել եմ այն մարդկանց, համարել եմ իրանց վհուկ։ Այն որ գայսն ասում են, ո՞նց եք անում, որ չաղանում եք, այլ որ չաղանում եք, ես ինչքան էլ ուտեմ, չեմ չաղանա։ Իսկ ես բավական եմ, հատ M&M's կոնֆետից հոտ քաշեմ, արդեն 3 կիլո չաղանում եմ։ Դե վհուկն էլ ես, ուրեմն ես։ Վհուկը դու ես։ Դու ես վհուկ։ Չէ, դու մարտարքին։ Չէ, բայց ես չեմ կարծում, որ դու այնքան շատ ուտող ես։ Չէ, նա լավը ուտող է ու համով ուտող է։ Ես ուտող ուրացող եմ։ Ուտող լացող եմ։ Հա։ Չի ապտում։ Լացող։ Ուտող լացող։ Բայց ինչ ես լացում։ Այդպես է լացող։ Չէ, ես ուտող եմ, բայց չեմ չաղանում։
Առանց հասկանալու եմ ուտում երևի։ Չէ, դա մեկ է օրգանիզմ, ժողովուրդ, ախր դա գենետիկա է։ Միևնույն է, եթե դու չաղացող տեսակ չես, դու ինչ էլ անես, չես կարող չաղանալ։ Կամ եք կան, ովքեր այն որ ասում են, ոչ իր կծննդաբերի կչաղանա։ Բա որ ասում են կամուսնանաս կչաղանաս։ Այդ աշխարհը ամենածիծաղելի արտահայտ։ Հհհ։ Մարդկան իհարում է դրանից։ Շատ խնդրալի է։ Այսինքն չեն կարողանում ասել, որ կոնկրետ ինչ-որ ակտը կապ ունի դրա հետ, ոչ թե թուղթը։ Մարդիկ գնում են ուղղակի ԶԱԿ ստորագրում են, սպասում են երբ այդ։ Ասում են կամուսնանա կանցնի, բայց չեն ասում ինչն է սկսելու։ Ահա, այ բանը չեն ասում։ Մի դուրը փակում, ազար դուր բացվում է, չորնի խոդը բանը։ Հա, իդեպ վերջում են աղցանը արդեն պատրաստ է։ Այսօր ուտել ենք, այսպես հաստատ չենք Գիրյանը։ Ես սիրով ավել կանեի, պարզապես իմ ամանիկը փոքր։ Այսօր ճակատային միջազգային օրն է, պատրաստ եմ դրանց համար դրանց ավանդական ուտեստ։ Ինձ թվում է բավական կլինի մեր 1000-ը այսքան։ Ասենք լավն է այսօր իմ ես փունքը։ Հաջորդ բաղադրիչը դա իհարկե իմ շատ սիրելի բուլղարական կարմիր պղպեղն է, ես ամեն անգամ կրկնում եմ ինչու կարմիր, որովհետև բացի նրանից որ կարմիր գույնը գեղեցիկ է եւ համադրվում է կանաչ հետ, նաեւ բոլոր դեկորատիվ բուլղարական պղպեղներից ամենա համեղը հենց կարմիրն է, որ ունի քաղցր համ։ Այս շարժումով ենք կտրում, ես միշտ ասել եմ, այսենց կլորավուն շարժում ենք անում, որպեսզի այդ բոլոր ավելորդ այն մեջի երակիկները թողենք իր մեջ։ Այսպես։ Իդե պարամ, ես փոքրիկ կարծիքով թույլ կտաս կիսվեմ քեզ։ Սիրով։ Ես կարծում եմ, որ եթե դիետիկ, ապա կարելի է նաև 1000-ի հետ միասին, գիտես ինչ օգտագործել։ Սպանախ։ Իհարկե, սպանախն էլ է շատ օգտակար բան, աղցանի մեջ հում սպանախը։ Աղցանի դեպքում ես օրինակ շատ եմ օգտագործում սպանախ, այն փոքրիկ բողկիկները, գազար, լիմոն, կիտրոնի հյութ ու ահա գազարը ասեցի։ Ինքը իդեալական աղցան է դառնում։ Ես ուղղակի աղցան սպանախի տարբերություն 1000-ի շատ շուտ է կլանում թացությունը, այդպես ասած, եւ լխկվում է, խրխրթան չէ։ Ես հասկանում եմ, որ աղցանը պետք է պատրաստվի այս պահին եւ մատուցվի տաքուտեստի հետ եւ վերջ։ Այսինքն չկա աղցան, որ պիտի համը տա հաբուլեն օրինակ։ Կան իհարկե, կան շատ հաբուլեն պետք է մնա, չէ՞։ Շատ շատ այդպիսի աղցաններ կա, բայց նմանատիպ աղցանները, որոնք որ օրինակ արմեն համեղ, այսինքն հա, դա ջուրա դուրս տալիս եւ այլն եւ այլն, իրեն պետք է հենց այդ պահին բան արվի։ Մատուցի։ Так, մեր բուլղարական բիբարիները այս անգամ կտրել ենք ոչ թե ուղիղ գծիկներով, այլ այս դեպքում ինձ դուր է գալիս ավելի քառակուսիներ, որովհետև հետո մենք հավի կրծքամիս ենք կտրատելու, որը իհարկե այլ ինչ դիետիկ սնունդ եւ կշտացնող առանց հավի կրծքամիսի։ Այս աղցանի մեջ կարող եք շատ տարբեր բաներ ավելացնել, այն ինչ որ սիրում եք, այն ինչ որ ձեր քիմքին հաճելի է, ուղղակի այս մի համադրությունը կոնկրետ ինձ այս վերջի շրջանում շատ է օգնել, երբ որ երեկոյան ուզում ես աղցան ուտես, որ չգիրանաս, բայց նաև գոնե մի փոքր կշտանաս, հավի դոշը իր մեջ փրկում է։ Ահա, այսպես կարող ենք տենց մոտ 2 սանտիմետր դրամաչափով, ինչ չափի կտրելու եք հավի դոշը, մոտապես այդ չափի կտրատում եք մեր բուլղարական Փաչա բոլքի ակցիա է այստեղ YouTube-ի մեկնաբանություններում, ասում են, որ դու չես կարդում այդ նավանությունները։ Կարդամ։ Ես ուզում եի կարդալ, ուղղակի դե կա ավելի կարևորը, ինձ թվում է, որ մարդիկ հաց ուտեն եւ Արամին հետեւելով հաց ուտեն, բայց ես անպայման ժամանակ կգտնեմ եւ կկարդամ։ Կարող եմ հիմա դա գտնել, եթե Արամին չեմ խոսում։ Շատ հետաքրքիր։ Ես կլռեմ, քանզի դեռ կտրատում ենք, ես ինձ էլ այդ արկի ովը մեր մասնակցում։ Բանը։ Բարի լույս բոլորիդ, Վաչե եւ Մաշա, ձեր մոյկաները շատ գեղեցիկ են։ Շնորհակալություն։ Ինչպես են էլի խոսում մոյկաները։ Շատ շնորհակալություն։ Ամերիկայի մոյկա է, նման են, հա։ Հա, քարշերը կա։ Շատ էնպես։ Դե, ինչ ասեմ։ Գրել են ողջույն դրական մարդիկ, ողջույն դրական հեռուստադիտողներ։ Ահա, սպասում եի մտնելու էի համացանց ու ձեզ տեսնեի բարև, բարև ձեզ։ Մենք էլ սպասնենք, որ մենք պետք է մտնենք եթեր ու ձեզ։ Դուք մեզ տեսնեք։ Տեսնեք դուք մեզ։ Ահա, բարի լույս բոլորին, հայեր ջան, ողջույն իհարկե բոլոր հայերին։ Վաչե ջան, Մաշայից զգուշ եղի։ Ահա, ամենավտանգավոր մարդիկ Մաշայի նման հրեշտակի նման են լինում։ Oh my god։ Մարմանդ Մաշայից վախեցի։ Նա ձեր համարը կգրեք, որ խնդրեմ։ Զանգեմ երկու բանկա էլի խոսալու։ Կիսվեմ ձեր, ասեմ օգնեց։ Պամագից է։ Պամագի մնե։ Լսի, բայց դու հա նման ես։ Ախ, սիրտը գիմնի։ Ոգնի նորմալ է։ Շելավի լյուվի։ Շնորհակալություն արգելի հեռուստադիտում, շատ աճել էր իրականում։ Ես առաջինական եմ։ Ես տեղի ջուր ունեմ, բայց չէ, Մաշան։ Ու ես հետակային դեմ։ Մաշային որ բան չանես, ինքը քեզ բան չի անի։ Կարի՞ ես դու։ Նոյեմբերի ծնունդ ես։ Ով ես։ Հա։ Չէ։
կարիքն են, չէ՞, որ ասում եմ, ինչ-որ բան քանես։ Ամենևին ես ամենա ուժեղ այդ ցեղ ջուր եմ, որտեղ հունվարի 1-ին եմ ծնվել, 01-01։ Ոյ, հունվարի 1-ին ածնվում ես։ Փաստորեն փաստորեն տարի 1 էր նվերներս տանում։ Չէ, իրականում ես մի բան ասեմ, միշտ իհարկե ողքնա, որ այդ օրնա եւ այն եւ այն, բայց ինձ բախտը բերել է, որ ինձ սիրող մարդիկ երբեք առիթից չեն օգտվում, որ համ ամանորյա, համ ծնունդի նվերներ մի հատ էսպես բանը սերվիզի բաժակով կամ սրբիչով պատիժան։ Չէ, իրականում բոլորի իմ կյանքում այդ թեմայի վերաբերյալ շատ առատաձեռն եմ, որ ես հանկարծ ինձ ներվաշ չզգամ։ Հա։ Դե մենք փոքր վախ, դե ամեն դեպքում իհարկե բոլորին էլ Չէ, ես տենց չեմ։ Նվերանում էին ընթացքում, բայց դե ծնունդին է եւ նոր տարվանը չես համեմատի սովորական օրվա նվերներին, դա ամենա փոքր տարիքում մանկա։ Մայրիկս միշտ շատ հետաքրքիր մեթոդով էր ինձ շնորհավորում, քանի որ ես իրականում դեկտեմբերի 31-ին եմ ծնվել, բայց քանի որ տարվա վերջին օրվա կես, այսինքն մի քանի ժամվա համար ես լինելու էի 91 թվականի ծնունդ, որպես ես մի տարի Ընդհանրապես այդ մի երկու ժամվա պատճառով մի տարի հետ չընկնեի, 92 թվականին են գրանցել։ Հա, հասկանալի է։ Մայրիկս շատ միշտ շատ հետաքրքիր է նշել, ամսի 30-ի գիշերը, լույս 31-ին։ Շնորհավորել է ինձ ծննդյան տարեդարձը։ Եվ արդեն դեկտեմբերի 31-ին գիշերը, որ լույս հունվարին է, մենք նշել ենք ԱՄՆ օրը։ Հա, ինչ հետաքրքիր։ Իմ ջայլո ձեզ ասեմ, երևի դրա համար դու ասես տոնական մարդ ես։ Տոնական։ Տոնական, հա դու միշտ տոնական ես։ Հատկապես երբ որ գալիս եմ աշխատանքի ես ամբողջ ժամը։ Ես չեմ պատկերացնում։ Էգզամին դե մենյա всегда праздник, правда? Հա, ես գալիս եմ աշխատանքի շատ տոնական եմ։ Հա, բայց ես քեզ տենց չեմ տեսել, հասկանում եմ։ Մոտավորապես ինձ եմ մտնում աշխատանքի։ Ես մաքսիմալ ձգում եմ մեր բուղարական բղթերը կտրատել։ Ինչևէ, լսեցինք մեր բուղարական բղթերը։ Անցնում ենք առաջ։ Որ վարունգը համեղ լիներ, հիմա կարելի է վարունգել։ Չի սազում, չէ՞, օրինակ, այստեղ այս յոգուրտը, այնքան որ մենք մայոնեզը չեմ ասի, ինչա ինքը այդքան էլ չի սազի։ Մայոնեզը կլցնելու։ Հա, բայց ոչ մայոնեզ, մայոնեզը փոխարինիչ, զամենից էլ։ Ամեն դեպքում կաթնամթերք։ Վերցնում ենք այս գեղեցիկ խավի կրծքամիսը եւ կտրատում ենք նույնպես այն կտորիկների չափսի, որը ձեզ հարմար է։ Պածովախոզուկը։ Ինչ ծովախոզուկին մարոլա ճիշտ է չի մորանա։ Իսկ ծովախոզուկը։ Արջանիկ։ Դուր, դուր։ Ես էլ ամ։ Քեզ էլ տամ։ Վայ, հավի կրծքամիս կա այդտեղ։ Բայց 3 գրամա դուր եմ ճոպում։ Հա, միսել կա, հենց ասում եմ, այս արցանը որպեսզի ստացնի, ինքը պետք է լինի հավի։ Ինչ ունենք, դա մենք ունենք այստեղ ոսկոր եւ կրճիկ։ Հա, զբաղվում ունենք, շատ լավ է։ Սենց են, չէ՞։ Որպես ու շատ դինամիկ է։ Ահա, գիտեմ, ասեմ, անպայման դա ինձ թվում է տարական բան է, բայց բոլորը գիտեն, կրծքամիս եմ ենք նախապես եփել ենք, բայց ցանկալի է որպեսզի այն լինի համեղ, եփելուց անպայման նախ մի անգամ երաստում ենք, թափում ենք ջուրը նորից ենք լցնում, որովհետև հիմա հավերը, չգիտես ինչից են, եւ պարտադիր գցում ես մեջը 1 հատ գազար, 1 Ձվից են, ինչից են։ Ահա։ 1 հատ գազար, 1 հատ սող եւ մի քանի հատիկ խոշոր սև պղպեղ, որպեսզի նույնիսկ աղցանի մեջ ինքը համեղ լինի։ Բայց մարդիկ կա նաև դափնուտերև են ավելացնում, ինչ-որ տարբեր տենց հավելումներ, ոնց հավի միսը ձեզ հաճելի է ուտել, այդպես էլ լսեք աղցանը։ Ես օրինակ հիշում են մարդիկ, որ քո ծննդյան օրը հենց այդ օրն է։ Այստեղ գրել են, այո, ես հիշում եմ, Մաշան իր ծննդյան օրը Զարա Արամյանի հյուրն էր, եւ հենց հաղորդման ժամանակ էլ շնորհավորեցին։ Հասկանում ես, ամբողջ քաղաքը քեզնից է խոսում։ Ամբողջ քաղաքը ունվարի 1-ից է խոսում։ Մոնոպոլան վերցրել է ձերքը։ Ունվարի 1-ից միջև է խոսում։ Այո, շատ հաճելի է, երբ մարդիկ ուրախadir են քո հանդեպ, բայց իրականում իրոք հաճելի է, որովհետև թողուբոհի մեջ նախատոնական ոչ մեկին մեղադրելու չի, որ կարող է օրինակ, չգիտեմ, տոլմա փաթաթելու ընթացքում չֆիքսի, որ այսօր քո ծննդյան տարեդարձ կամ խմած բարեկամներին հյուր ընդունելուց ապսեն փոխելու ընթացքում Զարա Արամյանի հաղորդաշարը դիտելուց ես ոչ ֆիքսի որ քո ծննդյան օրն է, բայց փաստորեն կան մարդիկ, ովքեր ֆիքսում են, հիշում են, դա շատ հաճելի է ասելի հերոստատիտով, իրականում ես շոյված եմ։ Իսկ ես իմ ծննդյան օրը ուրախանում եմ, որ 20-որից է նոր տարին։ Ա, ասել եք, թե դեկտեմբերի 10-ին է քո ծննդյան։ Այո։ Թե 11-ին։ 10-ին։ Թե 11-ին։ 10-ին։ Թե 11-ին։ Թե 19-ը, 17-ը, թե Որը ցույց է խոսում, լավ, ոնց հասկացա ամենա բախտը բերել եմ, որ իրանք այդ ամեջ թե դա ոնց հասկացա ամենա գալիք ծնունդի իմնա է, որ այդքան խոսեցիք, ես էլ ասեմ, մայիսի 14-ին էլ իմնա մարտից, եթե ինչ-որ մեկին հետաքրքրում է։ Մայիսի 14։ Այո։ Ես ուրախանում եմ, քանի որ կես տարի մոտապես սպասում եի ծնունդիս, հենց բրծում եմ ծնունդը, կես տարի մնում եմ սպասել նոր տարվա։ Ոնց մայիսի 14-ին կես տարի է մնում նոր տարուն։ Ну չէ, 6-7 ամիս, բայց ես փոքր վախտից մոտարապես 50-ը, եթե վախտի ինչով է բերել, որ քո ծննդյան տարեդարձին
մենք աշխատանքի ենք լինելու, ոնց էլ չլինի կնշենք, իսկ ես երբեք ոչ միտեղ չեմ կարողանում նշել ընտանեկան տարեդարձ։ Մեկնաբանություն։ Իդեպ, օրինակ իմ ընտանիքում կար մի ադատ, որի համար ես շատ շնորհակալ եմ իմ ծնողներին եւ հուսամ ես նույնպես դա կկարողանամ անեմ։ Մենք այդքան էլ շատ ես ունեմ մեկ հոգի հարազատ եղբայր, ինքը ինձ մեծ է եւ իմ ծնողներս միշտ փորձում էին թե իմ թե նրա ծնունդին այն մյուսին էլ անպայման ինչ որ մի նվեր, ոչ այդքան մեծ ոնց որ հոբելարին, բայց մի քիչ պակաս, բայց էլի նվեր անել, դրա համար մենք ես իմ եղբոր ծնունդին էլ էի սպասում, ոնց որ եւ ինքը իմ ծննդյանն էր սպասում, եւ կապչունի ինչ նվեր ենք մենք ստանում, մեր մոտ միշտ կար ադատ պարտադիր, որ մի հատ տոպրակ տարբեր համեղ կոնֆետների, որոնք նոր են դուրս եկել քաղաքում, ընդհանրապես մերոնք միշտ հավաքում էին ու մենք այդ տոպրակը միշտ դնում ենք անկողնու կողքը, ու սկսում ենք զրուցել, այսօր ինչն ես փորձել, այսօր ես եմ փորձել եւ այլն, սիրում ենք համեղ բաներ մնացելա։ Սիրում ենք, եթե ինձ իմ անունը ծնողները, ես դες շատ եմ սիրում, մերսի գեղեցիկ մանկության համար։ Տես ինչ են գրել։ Մաշա ջան, շատ հաճելի աղջիկն ես։ Վաչեն նույնպես։ Հաճելի աղջիկ։ Մենք էլ նենց բոթաս էինք, հա։ Չի ցաղել ինը, որ շատ աճելի աղջիկ ես, Վաչեն նույնպես։ Վաչենը աճելի աղջիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այո։ Ով աճելի հանդիսատես։ Կայնե Աբրահամյանին շատ շնորհակալ ենք Վաչեի կարծիքին, այնպես ավելի ակնառու եւ ավելի շեշտված դարձնելու համար։ Մանավանդ այս։ Լավ, այս տարի ամսի 10-ին քեզ կշնորհավորենք Վաչե ջան։ Շնորհավոր եք, ի՞նչ ասեմ։ Տակի բույց։ Ո՞ւմ եք վատություն անում։ Լավ, ասեն շարժե։ Շնորհավոր եք։ Լավ։ Let's say thank you. Գրծ քամիսը մեզ կմնա ամենաբարդ։ Նո լա լա ինչ կա երկենք, հա։ Լա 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 Սազմա կոնդեմքեն։ Բարը չի գիտեմ, դրա մեջ չեմ ծվծվալու ստեղ։ Լավ, կմնա ամենադժվար գործը եգիպտացորեն հասնելը, ամենապատվավոր գործը։ Ուզում ես ես գամ օգնեմ։ Դու, բայց կարաս որ չես կա, չեմ վստահ, այդ գործը շատ։ Բայց գիտես ինչն է այստեղ բավականին այդպես դիսկուսիա ավելաց առաջացնում։ Եգիպտացորենը շատ գիրացնող product է։ Հա որ։ Ընդհանրապես հա, բայց այդ քանակը, որը մենք օգտագործ, այդ քո պատճառով խառնվեցի այդ հավը գցում աղբամանը։ Ես ամեն դեպքում միգուցե եւ ճիշտ ես, բայց այդ քանակությամբ, որը դու օգտագործես աղցանի մեջ, հաստատ քեզ բան չէ։ Այո, ես գիտեմ, եւ առասարակ այդեղ ինքան դիետիկ եւ չգիրացնող սնունդ, հա, որ ամեն դեպքում մի քիչ սնունդ պետք է։ Չէ, ամեն դեպքում այնակ բոլոր ինչքան նայեմ ես բաղադրատոմսեր դիետիկ աղցաների, միշտ եգիպտացորենը կա մեջը, որովհետեւ չգիտեմ, նա իմ համարվում է այդքան էլ չգիրացնող բան։ Կամ էլ համարվում է պետքական։ Բայց դու ինձ կոնսերվացվածի մասին ես, թե սովորական եգիպտացորենի մասին ես ասում։ Նույն ինքը կուկուրը։ Դե կոնսերվացվածի մեջ ավելացվում է շաքարավազ ու այդպես բան։ Հա, սիրում եք հենց այդպես էփած աղով։ Գիտես ինչ, դիլիջանի։ Դա առհասարակ ինձ համար կոլորիտային զբաղ։ Մենք օրինակ որ սարկում ենք, այսպես դնում ենք, ընտանիքով են որ նստելու ու եգիպտացորեն ուտելու։ Իսկ փորձել եք երբևիցե իրան օրինակ կարակով եւ ստվարաթղթով դնել կեսակասը։ Ֆոլգան չի տասի, չէ՞ ստվարաթղթով։ Քիչ-քիչ հայերենսել է բացել։ Փորձել եք քիչ կարակով ստվարաթղթով դնել իրան ջերոցի մեջ, հետո հանել բացել։ Ես չեմ արել, բայց ես կերել եմ։ Պարմեզան պանիր ավելացնել դառնա։ Մաղալի մեջ ավելի համեր, արմի փոքր։ Սեր փոքր։ Ահ, կարա։ Քիչ-քիչ ամառը կգա, ինձ թվում է։ Ես քիչ քյորթու հայ եմ։ Քյորթու։ Քյորթուկ եմ փոքրինչ։ Ես քյորուր։ Քյորուր, քյորուր։ Ես հուսով եմ, որ մենք ունենանք ինչ-որ մի այդպես բացառիկ եթերներ, որ մենք կարողանանք բացօթյա տարածքում ինչ-որ բան պատրաստել, օրինակ մաղալի վրա եւ էլի շատ հավես կլինի, եթե ունենանք այդպես օրեր։ Ես այդ օրը ինձ հետ կբերեմ տնական ուղի։ Տնական ուի։ Այո։ Անջատ եք, ամեն ես իրականում ուզում եմ մեր հերոստադիտողին հենց հիմա պատասխանը։ Մի հարց է ինձ տանջում։ Ինչու է Սառնարանի վրա բարև գարունը ամրացված եղևնու տերևով մարտի 30-ին։ Եվ ուրեմն հիմա ինչ ենք անում։ Մարտի 30-ին։ Հա։ Նախ սա եղևնու տերև չի, դա եմ ուզում ֆիքտալ։ Նրենի։ Սա նրենի է, սիրելիս։ Խնդրեմ, այսպես ծերելեմ։ Բարև գարուն, նրան, այսպես գեղեցիկ տերևով։ Էհա։ Քանի որ դուք հենց հիմա նայեք Բադրջան TV-ի։ Ուրեմն անունն են մենակ։ Կամ մենք հենց մագիտում ենք Բադրջան TV-ի եթերում, հա։ Այո, շատ շատ հորդանշական։ Մանդարին TV, դա համար եղևնի ենք։ Արևիկ Հարությունյանն է խնդրել, որ իրեն ողջունենք։ Ողջույն Արևիկ Հարությունյան, իմ անունը տալով։ Ողջույն Արևիկ Հարությունյան։ Լավ։ Իդեպ, այսօր ուզում եմ գիտեք ինչ բան։ Հա, ասա ջանը, չէ՞։ Չէ, ուրեմն ջան, չէ՞ ո՞ւ է։
Լավ, ես մոռացա, այս աղցանը իհարկե դիետիկ է, բայց ես մի լավ էլի, հարամանից։ Ոչինչ աչք ունեք։ Վեր, չկա գարուն, ցույց չտվեցինք, չկա էլ գարուն։ Կան այնքան ծաղիկ է, չի վառելու, սյո։ Ես այսպես ասեմ, այս աղցանը, քանի որ նենց եղա, որ մի անգամ շատ դիետիկ էր և իմ հյուրերից մեկը բողոքեց, ես հասկացա, որ մեջը կարել է նայել ավելացնել պանիր, դրա համար այս դեպքում, եթե դուք չեք սնդակարգի համար եք դանում, մի ավելացրեք պանիրը, բայց նույնպես մի փոքր պանիրը ընդհանրապես ձեզ ոչի բան չի անի, նամանավանդ ես վեցրել եմ ոչ շատ աղի, քանի որ աղի պանիրն է գիրացնում և յուղոտ, ինքը միջին յուղայնությամբ ոչ աղի պանիրը, սենց ցույց տամ, կարելի ասես ա լորի տեսակա, ամեն դեպքում կարող դեղին պանիր չէ, դեռ կամ ինչ պանիր որ դուք սիրում եք, օգտագործեք, կարևոր է նա չլինի շատ յուղոտ և շատ աղի։ Փոքր սենց քառակուսիկների վրա մենք իրեն նույնպես կկտրատենք, զուտ համեղացնելու համար մեր աղցանը, բայց եթե դուք շատ խորը դիետայի մեջ եք, խոր չեմ տալիս ավելացնել։ Բայց այս դեպքում… Կարող է կադրում, պարզապես այստեղ տներներս քանդվեց, տուններս դանելու բան է։ Բայց մի հատ պանիր տամ ուտես… Մաշան ճիշտ էր, ես սխալվեցի։ Չէ, մեր մեկտաբանությունը… Կրծքամիսը կտրտելուց էր պետք ինձ այդ հարցը տալ, պանիր տամ ուտես։ Իսկ ես հեսը կբացատրեմ, արի եկեք մի հատ գովազդի վրա ընթատվենք, մինչև ես կեզ կբացատրեմ… Գովազդի վրա չեն ընթատվում, ընթատվում են գովազդով, եկե� Այս հրաշկը պարզապես բնության պարզ երևույթ է և կոչվում է ծիածան։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ։ Սիրել և հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը։ Հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է, մոգական, կախարդական, որքան շատ էլ իմանանք մենք, գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Ապրիլի 5-ին, ժամը 19-ին, Գաբրիել Սունդուկյանի անվան պետական ակադեմիական թատրոնում Մաչանենց թատրոնը ներկայացնում է բոլոր ժամանակների քաղաքականացված ժանգի, բթացած նյարդի։ Ես Մաքսարսեսված քույր աղիք եմ։ Վթարված ուղեղի և մարդկային քույր բանականության մասին պատմող նոր ներկայացում Սարի Բեկը, քաղաքական ֆարս։ Ընտրեք ինձ և դարձեք երկրային դրախտի բնակիչներ։ Պիեսի հեղինակ Գրիգոր Մաչանենց Բաբախանյան, բեմադրությունը Գրիշա Մնոյանի, տոմսերի արժեքը 2000, 3000 և 4000 դրամ, տոմսերի համար զանգահարել 094 48 82 62 հեռախոսահամարով։
Այցելեք Օրյունի 3 հասցեում Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Ինչպես նույն ժողովրդի մի ներկայացուցիչը կարող էր ստեղծել դատաստանագիրքը, իսկ մյուս ներկայացուցիչները ընդունեին Լազարոդյան կոնվենցիան։ Մխիթար Գոշի Միջնադարյան օրենսգիրքը և ժամանակակից Հայաստանի իրավական արժեհամակարգը։ Դիտեք Առաջ դեպի անցյալ հաղորդաշարի եթերում չորեքշաբթի ժամը 22-ին։ Առաջ դեպի անցյալ, դիտեք մեր եթերում։Դե ինչ, մենք ետ եկանք, վերադարձանք մեր տաղավար, ապրեք, որ դեռ մեզ հետ եք, ես ոչ մի բան չեմ արել, ես շարունակում եմ կտրատել մեր պանիրը, փոքրիկ քառակուսիկների։ Ինչ կա ուրիշ լավ եք։ Այսպես ծողիկներ։ Շատ անհարմար թերության մեջ եք դերում եք։ Օրվա հացի փողը։ Այստեղ Դավիթ Հասմիկը մեզ առաջարկում է, հավատարիմ հեռուստադիտողին հրավիրել տաղավար, որպեսզի Արամի հետ որևէ բան պատրաստեն։ Ես ընդհանրապես դեմ չեմ, եթե պրոդյուսերները կողմ լինեն, ինչու՞ չէ, սիրով, ես մենակ ուրախ կլինեմ, եկեք, հիմա Դավիթն է գալու, այստեղ Հասմիկը։ Դավիթ, Հասմիկը Դավիթի հետ։ Չէ, Դավիթն ու Հասմիկը իրենց երեխայի անունն է։ Որտեղ Հասմիկը քույրս է, Դավիթը քրոջս երեխան։ Շատ խնդրանալի է։ Լավ, մեզ բացի բարեկամներից դիտոր կա։ Չէ, դե բաով, բաով գտնի ուրիշ։ Ինչ լավ է, որ տարածքում գոնե 3 հոգի են, ուղղ մեկից մի բարեկամ։ Դե իհարկե հումոր են կանում։ Պանիրը։ Այսքան պանիր մեզ։ Պանիր էլ ես։ Այս արդյունքը մեզ դիետիկ չի։ Ինչ չի լսում, բացի 10 րոպե այդտեղ գորգորում էի։ Ասում էի, որ պանիր ինչ է սկսում։ Դու պանիրի հետ էլ խնդիր ունես։ Այո, պանիրի հետ էլ ունի խնդիր։ Ավելի։ Ոչինչ, կուտի, ես պանիրը չի բանանի իրան։ Ինչ եղավ։ Ինչ է։ Ուտելիքը։ Սենց սպասում, բան չեմ անում։ Արամ, խոսի ֆիլմ, ուրիշ ժամանակ շան հացը կտրում ես այդտեղա։ Հայսա կխոսեմ։ Հիմա դրել մենակ պանիր ես կտրում։ Ինչ խոսեմ։ Խոսեմ։ Ֆիլմ առաջարկի մարդկանց։ Ֆիլմ, ահա, այսօր իհարկե ես ինչ կուզեմ ասեմ։ Շատ լավ, հիշեցի, ինչ ֆիլմ եմ ես այսօր ձեզ ուզում ասել։ Քանզի ես արդեն խորհուրդ եմ տվել ձեզ Ռոբին Ուիլյամսի իմ սիրելի դերասան ֆիլմերից մեկը, Ցիլիդիլ Ադամսը, որի մասին ես խոսել էի բժշկության մասին, ես շատ-շատ ֆիլմեր իրենից կուզենամ խորհուրդամ, պարտադիր դիտեք «Կուդա պրիվոդյատ միջտի» ֆիլմը, որը իմ կարծիքով աշխարհի ամենագեղեցիկ ֆիլմերից մասին մեկն է, սիրո մասին։ Չգիտեմ, տեսել եք դուք թե չէ այս ֆիլմը։ Շատ կարճ բացատրեմ, ինքը շատ գեղեցիկ ու տխուր պատմություն է, դա կոպիտ ասած դրախտի եւ դժողքի մասին է, երբ որ մամուսին, այսինքն բոլորը այնտեղ մահանում են, գրեթե կարելի ասել, եւ ամուսինը գնում է իր կնոջ հետևից դժող, որովհետեւ նա ինքնասպանություն է գործում։ Եվ նա գնում է իրեն փորձում է փրկել, բայց այդ ընթացքում աշխարհի ամենագեղեցիկ երևի կադրերը այնտեղ, գույները, ֆիլմը, հույզերը, այդ ֆիլմը պետք է պարտադիր դիտեն բոլորը։ Բայց մա կնոջը։ Այդ մեկը թողնենք արդեն, կթողնենք որպես։ Եթե այդ բոլորը շատվում ֆիլմը։ Կուդա պրիվոզիտ միջտի։ When dreams come true at James Home, ամենա իմ սիրելի եւ գեղեցիկ ֆիլմերից մեկն է, անպայման դիտեք։ Լավ, ես ավելացնում եմ հիմա եգիպտացորենը եւ կմնա մեր արդեն մայոնեզի փոխարինիչ սոուսիկը։ Ոնց որ միշտ իմ ամանը մեծ է։ Կարելի է քեզ համար բավականին այսպես մեծ տարա։
Ինձ էլ է թվում, այո, դա մեզ պետք է գա։ Այո, ամեն դեպքում խառնելը ամեն դեպքում հատկապես երբ որ դա կանաչեղենային է, շատ ավելի 4-ին կնվիրեք։ Կնվիրեք 10 մինուտ։ Լավ, հարգելիներս։ Հիմա եկել է ժամանակը, որպեսզի ես ասեմ, ինչից է բաղկացած լինելու մեր մայոնեզի փոխարինը ինչ է։ Ես շատ եմ խոսել այս product-ի մասին, ի դեպ միշտ երբ որ տեսնում եք առեք գցեք տունը, որտեղ նա շատ պետքական է։ Իհարկե դա հունական յոգուրտն է, որը վերջերս սկզբում շատ դժվարանում էի գտնել, որովհետև մենակ արտասամանյան այսպես ասած գործարանների կարող էր հայտնաբերել մեր սուպերմարկետներում, հիմա արդեն տեղականել է հանդիպում, նրա յուղայնությունը ընդամենը 7% է թե 8, բայց նա շատ լավ փոխարինի չէ։ Ի դեպ շատերը, երբ որ իրան փորձում ես, եթե ասեք ինչի է ինքը նման, կարելի է արդյոք փոխարինել մածունով, չէ, մածունով չես կարող, որտեղ նա ոնց որ թթվասերի եւ մածունի ինչ որ խառնուրդ լինի, բայց եթե փորձել եմ ես անեմ մածունով, դա լիովին ուրիշ բան է ստացվում։ Ինչը հարկավոր մեզ դրա համար, շատ քիչ բան, հունական յոգուրտ մոտավորապես 1.5 տուփ, այսինքն եթե 180 գրամը 250 գրամի կարգի է մեզ հարկավոր այսքան քանակության համար, դիժոնյան մանանեղ, որը ես միշտ էլ շատ գովում եմ, ու այս տեսակը, որը որ նայեք, դիժոնյան մանանեղը լինում է, որ ինքը մենակ սերմերից է բաղկացած։ Մանանեղը գարչիցան է, չէ՞։ Հա, ինքը լինում է բաղկացած մենակ սերմերից, իսկ սա ոնց որ կեսը հենց պաստայի տեսքով է, կեսը սերմերով է, եւ իր յուրահատկությունը ինչ է, ինքան ընդհանրապես ասում են մրգային մանանեղ, բայց ինքը ավելի թույլ կծու է, ունի քաղցրություն եւ շատ հաճելի արտահայտված, հա, մեզ էստեղ հենց կծվություն հարկավոր չէ, կարող եք իհարկե փոխարինել սովորական մանանեխով, բայց այդքան էլ լավ չի լինի, դիժոնյանը էստեղ ամենահրաշք տարբերակն է, ու ի դեպ եթե գիտեք, դե մայոնեզի մեջ կա հենց մանանեխ, առանց դրա չի կարող լինի, դրա համար էստեղ ենք ավելացնում, որ ինքը մաքսիմալ մոտիկ լինի, ինձ թվում է 2 թեյիկ թալը դրիվ բավական կլինի մեզ։ Այո, այստեղ մեզ հարցում են տան պայմաններում հնարավոր չէ պատրաստել մայոնեզի փոխարինիչը։ Դու նոր ասացիր, երևի ուշադրություն չդարձրեցի։ Ինձ ասա, թե ոնց է պատրաստվել այդ։ Նայեք, եթե ձեր հարցը ուղղված է, թե հենց մայոնեզ հնարավոր է պատրաստել տան պայմաններում չէ, այո, հնարավոր է, դա ընդհանրապես դժվար չէ, ես մի անգամ անպայման ցույց կտամ դա, բայց դա նա իհարկե ավելի օգտակար կլինի քան խաղաթինը, բայց ոչ պակաս գիրացնող, որովհետև մայոնեզը բաղկացած է 80% հենց ձեթից կամ զիթապտղի կամ արևածաղկի, ձվից, մանանեխից, լիմոնից եւ համեմունքներից։ Դրա համար ամեն դեպքում իհարկե շատ ավելի համեղ է եւ օգտակար տնական մայոնեզը, բայց եթե ուզում եք դիետիկ սնվեք, ապա սա շատ լավ փոխարինի չէ, իսկ հունական յոգուրտը իմաց չունի տանը պատրաստել, նա ամենտեղ կարող եք իրան գտնել, եւ 3 բաղադրիչ է ձեզ պետք այս հավելումը սարքելու համար։ Դա մանանեխներ դիժոնյան, հունական յոգուրտներ եւ իհարկե կիտրոն ավելացնելու համար թթվաշություն, թացություն եւ հաճելի արոմա, բույր։ Մենք վերցնում ենք 1 հատ ամբողջական լիմոն եւ կքամենք իր հյութը։ Պատճառը ես առաջարկում եմ, որ քանի որ դու կատնամթերք չես սիրում եւ մեր սիրելի հերոստադիտողին, ովքեր որ չեն սիրում կատնամթերք, ես առաջարկում եմ այս նույն բանը անել պարզապես զիթապտղի ձեթով։ Հա, բայց դա այն չի, էլի։ Վստահ եմ համեղ է։ Օկտակար է, համեղ է, բայց չոր է, դժվար է լնելու։ Հավի դոշը տենց 1000 է եւ առանց ոչ մի տենց թացացնող բան, դա էլ է համեղ։ Խնդիր չի ընդհանրապես, բայց ես ուզեցի այս մեկը ինչի հենց անեմ էսպես, որովհետեւ հենց մարդիկ կամ որ շատ կարիք են զգում մայոնեզով ինչ-որ մի հատ աղցանի, բայց որի մեջ որ կա մայոնեզ, երբեք չեն ուտում, իսկ սա հենց այն տարբերակն է, որը դու կարող եք ինքներդ ձեզ խաբեք, որ դուք ուտում եք մայոնեզով, ոչ պակաս համեղ կան մայոնեզով աղցան, բայց չեք գիրանում դրա համար, քո ասածն էլ է, լրիվ աշխատող տարբեր։ Եվ գիրանանն էլ մի կողմ, արամ, իրականում կան մարդիկ, ովքեր խոլեստերինի խնդիր ունեն, բարձր խոլեստերին ունեն, եւ իրենց ուղղակի հակացուցված է նմանատիպ, այսինքն մայոնեզատիպ ուտեստները, ապա հրաշալի հնարավորություն է ձեր աղցանները պատրաստել հենց այս տարբերակով, որպեսզի խոլեստերինի խնդիր չունենաք։ Ես քամեցի մոտ 1 հատ ամբողջական կիտրոն եւ իհարկե համեմելու ենք արոգի փխելով, կմտածենք ասեն, այ մարդը խիքցեցիր այդ բանը, կիտրոնը, հիմա կկտրատենք, կլցնենք ջրի մեջ, վարում կլցնենք, սիրուն արամատով կլինեք ըմպելիք։ Իդեպ այնքան շատ եմ սիրում կիտրոնը, վարում։ Դա շատ ճիշտ բան է։ Հա։ Ամռանը միշտ ունենում եմ սառնամ։ Կիտրոն, վարում եւ ջին։ Ինչ ջին։ Դե դա արդեն ալկոհոլային է, դա ամբողջ օրը չես կարող խմել։ Դա արդեն 18+ է։ Ես ինչ առաջարկեմ։ Սիրելիներ, ես օրինակ խորհուրդ եմ տալի, ճիշտ է, աղցանը կարելի է համեմել աղով եւ պղպեղով, բայց ես միշտ սոուսի մեջ եմ առաջին հերթին լցնում աղը եւ պղպեղը, որովհետեւ ինքն է կոպիտ ասած պատելու մեր թե հազարը, թե հավի կրծքամիսը, եւ ցանկալի է, որ ինքը արդեն լինի համեմված, որպեսզի լավ տարածված լինի, եւ խառնում ենք մեր այս ջրիկ մասան, մեր սոուսը։ Ընթացքում իհարկե չեք մոռանու, կարող եք փորձել, զգալիչն է պակաս ավելացնել։ Հա, այս սոուսի միակ
Կոպիտ ասած մինուս եւ թերությունը նա է, որ մյուս օրը ինքը բավականին շատ հեղուկ է դուրս տալիս, բայց ինչը վերաբերվում է նույն մայոնեզով աղցաններին, նույնպես նա միշտ հեղուկ է դուրս տալիս վերջում, դրա համար մի անհանգստացեք, ցանկալի եք ուտեք հենց այդ պահին, բայց եթե մնում է մյուս օրը, հեղուկը չի խանգարում, պարզապես կարող եք թափեք հեղուկը եւ մեկը վայելեք ձեր աղցանը։ Տեսեք, ինքը այսինքն սիրուն գեղեցիկ դեղնավուն գույնի սոուս պատրաստվեց։ Ընթացքում ես հիմա թեյ կտալով կփորձեմ։ Եվ արդեն կհասկանանք ինչն է ավել, ինչն է պակաս։ Մեր շատ ու շատ իր հեռուստատիտողներից մեկը գրել է, ախր Վաչեն կաթնամթերք չի սիրում, այնպես եք անում, որ այդ տղան սոված մնա։ Բա տեսնում ես քո մասին։ Ո՞վ ծանրված է Վաչեն։ Բա։ Այո, մեր հեռուստատիտողն է գրել, որ ախր Վաչեն չի սիրում կաթնամթերք, այնպես եք անում, որ այդ տղան սոված մնա։ Ո՞նց են բոտիստակը փորում։ Ինչեր են անում։ Օրենք էս, բա ես տեսել եմ։ Եթե ես մենակ շարժվեի Վաչեի նախընտրած ստամոքսով, պետք է պատրաստեի միմիայն կարտոֆիլ ֆրի եւ միս։ Ես արդեն լցնում եմ մեր հեղուկ այս գեղեցիկ սոուսը, այսպես, և կմնա ամենաբարդ բանը դա խառնել այս անհամաչափ համանիկի մեջ։ Չուզեցի ավելի քիչ անեմ, որովհետև վերջի վերջո փորձողները շատ են, գնահատողները մեր գործը շատ են։ Մեր հեռուստատիտողը գրել է, բայց եթե անգամ ֆրի պատրաստեիք, հաստատ պանրով կանեիք, որ Վաչեն էլի չուտեր, չէ՞։ Գիտեք։ Չէ, ես Վաչեի ստամոքսի դեմ հաստատ ոչ մի բան չունեմ, բայց ամեն դեպքում ես սիրում եմ պանիչում։ Ինչ հաճելի է, որ չափաբաժինը շատ է, ինձ Արամ, դու գիտես, որ ես 3 բան էի անում, պոպկորն էի պատրաստում։ Պոպկորն պանրով։ Ոչ, աղով։ Հա, աղով։ Քո խոհանոցային տարածքում եւ չգիտեի, որ աղ չի, սոդա է այնտեղին, ես սոդա եմ։ Ո՞ր մեկն է սոդա, կարող ես էլ չգիտեի ինչով է սոդա։ Այո, սոդա կա։ Հա, հասկացա ինչի մասին։ Խոսքը չէ, ես վերացրել եմ այդ սոդան, եթե չեմ ստանում սերվիս։ Բայց դուք ի՞նչ աստիճանի համեղ է պոպկորնը։ Սելի օպերատորներ, դուք փորձել եք երեքին պոպկորն։ Այո, լրիվ գարեջրի հետ ուտելու պոպկորն նույնիկ այդի բուդին, բայց աղեր գոներ։ Ձերք էին տանում։ Ի՞նչ։ Ադի բուդինա նույն չէ ինքը, իսկ աղեր, աղեր, կծուեր, եթե աղջեր լսեմ, սոդաներ, չէ՞, աղիչն ասում։ Խոշոր աղ եմ լցրել։ Ահա, խոշոր աղ լցրել էր։ Լավ, ես կարծում եմ, որ մենք դանդաղ խառնում ենք, ինքը կծու պապրիկա, այդ ինչ ուներ լցրել։ Ահա, լավ, բա ինչի՞ չես բայլ, օրինակ։ Ես դες էսքան ուտացնում եմ։ Բայց դու գիտես մեզ մնաց։ Հա։ Քարի ենք լցրել մեջը մի քիչ։ Էլ ինչ ենք լցրել։ Հաց մի քիչ լցրեցինք, որ շտացնի։ Այո։ Ինչ միս են։ Քարին ճիշտ եմ, չէ՞։ Տավարի լանգետ։ Քարի հաց։ Օրինակ ինչի տավարի լանգետ չենք պատրաստում մենք այստեղ։ Տավարի լանգետ։ Որովհետև տավարի լանգետի մեջ պանիր չի գնա։ Պանիր չկա, դրա համար մենք լանգետներ չենք պատրաստում։ Բայց լավ գաղափարտվեց, ես սիրով կպատրաստեմ։ Լանգետ, չէ՞։ Հա, լանգետ ստեյք, ինչ ասես կարող ես պատրաստել։ Ստեյք կարող ես անպայման։ Հրաշալի ստեյքեր եմ պատրաստում։ Ստեյք կարող ես պատրաստել։ Հրաշալի ստեյքեր կարող եմ պատրաստել, մնաց ստեյքի միսը։ Մնացեք ստեյք, հեսա գալիս եմ։ Ստեյքի միսը մեկը ասում է՝ բերի առնի տա ձեռս, անեն սարքեմ պալչիկի աբլիժիշ։ Բայց երկար է պատրաստվում ստեյքը։ Չէ, անպայման, չէ, ճիշտ է, ջերոցելը հարկավոր, բայց առանց ջերոցելը հնարավոր պատրաստել։ Ես պիտի խնդրեմ, ուրեմն ինձ համար ստեյքը պատրաստես այն ամենա ջրիկը, այն ամենա արյունը։ Արյունը, ես էլ եմ սիրում։ Այ անունները գիտես պրաժարկաների, այսպես ասած։ Չէ, ձևը գիտեմ ցույց տալու։ Ուրեմն լինում է well done, լավ պատրաստված, լինում է medium rare, լինում է просто medium, եւ պետք չէ medium well done, այլ ինչ թույլ չեմ տալու։ Եթե մարդուցողը գալիս հա հարցնում է, ասում եմ, բայց հիմա տենց անգիր չեմ կարող ասել։ Կարող եմ ուսադիրները ասել։ Օրինակ, երբ որ պատվիրում ես օրինակ ստեյքը եւ կոնկրետ ինչ-որ մի հատ պրաժարկայի տեսակից, երբ ման աստիճան ես ուզում, միշտ պետք է մի հատ ցածր ասես, որովհետեւ ճանապարհին նա շարունակում է երթել եւ չի գալու այն ինչ որ դու ուզում ես, դրա համար միշտ մի հատ ավելի հումը ուզում ես։ Ես սենց ցույց տալը գիտեմ, գիտեք դա։ Ես գիտես ոնց այդ պահում են, այս մասին սխալ է, այո, ես տենց եմ ցույց, սուտ բան չկա, սուտ բան չկա, ես քանի անգամ ցույց եմ։ Այդ դեպքում ինչ ուզում ես ասես, power-ը գնում է մի հատ կոմատին ասխնում, մի հատ էլ մսին ասխնում։ Չէ, դու հիմա ոնց ուզում ես թողան, եթե իմ ուզածը չի բերում, արդեն ուրիշ բան եմ ցույց տալիս։ Միսը ձերով ենք չափում։ Ահա, ես վերջնական մի հատ էլ կհամեմ։ Էն սենց շողքեր արել եք էջ։ Հավ, հավ։ Այո, այո։ Ասեն, մի ոպես, ոնց է, ոնց է։
Ես ինքեմ երկար խառնում, որպեսզի հազարը հասցնի ամբողջովին պատվի սոուսով եւ մի փոքր ավելի նստի։ Տեսեք, հիմա ավելի։ Հա, այս ավեսն էր։ Հա, այս։ Հա։ Իսկ են ֆոկուս արել ես։ Սենց կար, գայլը կար, գայլը։ Ես էլ չեմ կարացել, կյանքում չեմ կարացել։ Ասես սատանան էր։ Մոտը չի ստացվել երբեք։ Սատանային սարկել ես, չէ՞ պիտի ասես սատանան էր։ Ասես, ճիշտ է, փոխմանը։ Խնդրեմ, սատանան։ Գետին կներս։ Ատելիքներն էլ ստեղծագործող է, բայց Արամը շատ ստեղծագործող է։ Ես ունեմ բալիկ եւ ստիպած եմ ելում իր համար տարբեր ծառ։ Այդտեղ բալիկիդ մայրն է։ Աչքիս քինը տա քեզ այդտեղ գովերքում։ Արամը շատ ստեղծագործն է, բայց թույնա։ Ու սենց սրտիկներ։ Ապրեք։ Բացի քո գադջետը, խնդրեմ, սենց ու չաշխատի։ Դե ինչ, ես կարծում եմ, որ մեր աղցանը արդեն խառնված է, պատրաստ է, համեմված է։ Ես իհարկե մեկ անգամ եւս կփորձեմ իրեն, որպեսզի զգամ պակաս բանկա թե ոչ, եւ կարծում եմ քիչ-քիչ արդեն կշարենք ապսեների մեջ եւ կմատուցենք, կփորձեք, կուտեք։ Դու էլ կուտես, չէ՞ ոչ։ Արամ աշխատեի մատուցող, այսակասի աշխատել եմ։ Ես գիտեմ, որ դու սպասարկման ոլորտում աշխատել ես։ Աշխատել եմ, բայց լրիվ ուրիշ էլի, ստեղծագործ աշխատանքով, դու գիտես ինչ մասն է խոսքը։ Իսկ մատուցող կաշխատեիր։ Նայ, ես կարծում եմ ես չէի կարողան աշխատել, որտեղ իմ ձեռքերը դողում են։ Ու ես մի քիչ ներվայնանում եմ, բայց ես կարծում եմ ոչ մի։ Եվ ես մի քիչ ներվայնանում եմ աճի։ Ոչ մի գործ ամոթալի չէ, եւ եթե կարիքը զգայ, անպայման։ Չէ, ամոթալի հարցը չի, հա։ Պարզապես թե հարցը այն է, որ ես կդժվարանայի այդ գործի մեջ։ Օրինակ ես չեմ կարող մատուցողուհի աշխատել, որովհետեւ ես ինձ թվում է կբռնկվեմ շատ շուտ, եթե օրինակ, չգիտեմ, ինչ որ տղա փորձի կամ ինչ որ տղամարդ փորձին, սիրուն ջան, ինձ մի հատ տակ կո։ Ցավալին հենց այդպես է, բայց հիմա կան նման դեմքեր։ Հասկանում ես, օրինակ, քո հարցը, եթե ինստայլ եւ մենք ապրենք ուրիշ երկրում, միգուցե եւ ասեի սիրով։ Այո, այո։ Որտեղ դա արվեստորեն, որովհետեւ նենց մատուցողներ կան, որ դու նայում ես։ Հատուկ նրանք պետք է մատուցողի դբրոց անցնեն, որպեսզի կարան գեղեցիկ մատուցեն, ճիշտ բացեն գինին, այդ ամեն ինչը ասեմ, դա նույնպես արվեստ է ընդհանրապես։ Ուղղակի Հայաստանում շատ տեղեր մենք արդեն գիտենք, որ մատուցողի գործը բավականին ծանր է եւ ոչ հաճելի, հոգեպես, բայց հիմա չեն կարող կպցնելու, ինչ էլ չլինի, մենք հայերս ամենալավն ենք, ինչքան էլ աշխատում են շատ տեղեր, օրինակ մատուցողիները։ Հա, այո։ Շատ ես տեսել եմ։ Դե ինչ կարծում եմ, մեր բավականին դիետիկ է, անպայման չէ որ դիետիկ աղցանը լինի շատ համեղ, բայց ինձ թվում է ոչ մի յուրահատուկ բան մի սպասեք այս բաղադրատոմսից, բայց ինքը հարմար է նրանով, որ իր բաղադրիչները ամենտեղ կարելի է գտնել, ինքը խափում ես ինքդ քեզ, որ դու մայոնեզով ես ուտում, ինչ որ բան, բայց դա մայոնեզ չի, դու ուտում ես շատ, չես գիրանում, բայց նաև կշտացնող է, քանի որ հավի կրծքամիսը նա համ շատ կշտացնող է, նրանք որտեվ ամբողջական սպիտակուցից է գրեթե բաղկացած, եւ օգտակար։ Դրա համար կարծում եմ այս աղցանը, ով որ ուզում է մի քիչ սնվի համեղ եւ կշտացնող, բայց ոչ շատ գիրացնող, սա հենց արտակարգ լուծում է ձեզ համար։ Այստեղ մեր հերոստատիտողներից մեկը գրել է, ես էլ որպես հավատարիմ հերոստատիտող կգամ եւ կուտեմ։ Արի ջանս, արի, արի ցավը տա։ Դե շուստրի քանի քուրախ բերես։ Այո, շատ տարօրինակ են տղամարդիկ, ուզում են ասեն մենք Մաշայից շատ բան գիտենք, բայց բոլորս էլ գիտենք, որ Մաշա թեկոս, Մաշան թեկոս լռելով ասում է ամեն ինչ, Մաշ ջան, շարունակի այդ տղան։ Մաշան ա լռում։ Ներին ցույց տալ իրենց տեղը։ Մաշա լռում ես դու։ Ժեսկայ սոլիդարնոստ։ Видали? Окей, հերոստատուս դինամիկները չի աշխատում, դրա համար թվում է դու լռում ես։ Այո, այո, հասկացեք, եւ սովորեք, որ կանայք շատ ավելի ճիշտ եւ գեղեցիկ ու հավատարիմ ընկերներ են, քան տղամարդիկ։ Այդ որ ձեր գարեջրի բաժակների կողքը ընկերությունով այդպես վերվեր եք թռնում, դա ընկերություն չի, իրական ընկերությունը գիտեք որն է։ Կանացի ընկերությունը, բացատրեմ ինչու։ Երբ որ քո անդաստիրակ եւ չքնող երեխային կարող ես թողնել քո ընկերը։ Այդ անդաստիրակ ու չքնող երեխային դուք եք բերում։ Ու ընկերուհիդ այն որ պահի այդ երեխային, միչեր դու գնաս, օրինակ ամուսնուդ հետ ինչ որտեղ քեֆում։ Չբերեք այդ երեխան։ Ոչ, օրինակ ես քեզ, որ մոլորակը ավելի շուտ կվերանան, որի վրա լինեին միայն կանայք, թե միայն տղամարդիկ։ Միայն կանայք եթե լինեին, այսպես թե այնպես չէր վերանա, որովհետեւ կանայք ամեն դեպքում ունեն ծնելության եւ ծնելու պոտենցիալ եւ ինչ որ տարբերակ կգտնեին։ Ոնց կգտնեին երեխա ունենալու, կանանց պատերազմ չէր լինի պատերազմ, չէր լինի զենք, չէր լինի միջուկային որևէ բան, բայց կլիներ շուլակի բոզար։ Շուլակը սրա։ What? Ինչ? Բոզար։ Հա, չէ, դա դուք դարձ ստացած այդ բանը։ Այս անգամ մի քիչ չէ։ Ես լիպիա։ Պատական գամ, ես ասում եմ, գալու է։ Ինչի՞ է գալու, խոսեցինք։ Բայց ես եմ սիրում սենց բաներ։ Որ շատ սիրում բեմա կրկնել, սենց գնում ես լիպիա, բիլ սուլտանի, յաբի մել տրիլժոն։
И тройной красотой был бы окружен, но с другой стороны, при таких делах, сколько бед и забот, ах, спаси Аллах! Неплохо очень иметь стрижины. Остаться рупой. Гораздо лучше с другой стороны. Я смешно сказала. Вот тагамарте, эмор тагамартика, мы разве не тагамарте, когда вы идете тул, юрекан. Инчка, инкан кин, инчкан ворка цанкана. Тагамарте пять кейран тул, та инкан кин, инчкан ихет ворка дзыки архасалам. Пон, остаться рупой. Пити карнек, бед вот терет, йорган нерет, йорак цек, а? Мананехи хаманен чишта. Аджан, салдан чен? Մանանեխի հատիկի չափ հավատք պետք է ունենա։ Այո, մինչև ուտելը ասեմ, որ գրված է, որ օրինակ խորհուրդ կտամ Մաշային, իր խոցուչներով մի մանկական ուրախ հաղորդում վարի, մենք էլ սիրով կգանք կմասնակցենք։ Մենք էլ կփորձենք իրանից, չէ՞։ Խոցուչներն ու իմես ղրղրձեն երախքին։ Նամը խոցուչները կուրախանան ձենից գոլոսան։ Այդպես բան։ Իսկ դուք մտածել եք երբևէ ձեր երախաների հետագայի մասին։ Երախքը գալու է ունենալ 10 կյանքը անիմաստը։ Օրինակ, всё, ես այս TV-ից հետո դժվար էլ որևէ տեղ աշխատեմ։ Դժվար էլ էլ երեխա ունենալ։ Դժվար էլ աշխատել։ Խորացավ։ Բայց միչև 104 տարեկան ապրել։ Լավ, ուտում ուտում եք, կարծիք հայտնենք։ Ես չեմ սպասում, որ կասեք ինչ-որ բան հրաշալի, բայց հաշվի արեք, որ դիետիկսն ու դա համեղ դրեք։ Հաշվարկ որ եթերում ենք։ Ոնց է։ Դա մի բան ասեմ։ Դավայ։ Այդ էս ինչներ էս, էս հատիկները ինչ էին։ Ինչ է։ Այս նրանք ինչն էին, մանանեխներ, այս հատիկներ։ Հա, մանանեխի սերն է։ Ուտես չլիներ, ամեն շատ ավելի ինձ համար համախ կլիներ։ Իսկ ինձ դա մանանեխը շատ ազեց ստեղ ինձ թվում է։ Այդ եմ ասում, սա ճաշակի արդը։ Ես օրինակ մանանեխ չէի օգտագործի ու սա բացառում, որ կարելի անընդհատ պատրաստել, ինչի համով չի։ Շատ համով է։ Մանանեխը շատ ճիշտ է, կտրելա պանրի համը։ Ահա, դու համենես սուր համեզգում, որը որ նկատի։ Բայց սա ինքնենց սպանիր է, հենց որ ինքը դա ասում է։ Այ մի ջայլը չի զգացվում։ Պլասմա սա իմիկվա պանիրը։ Ահա, դա կածկը ծրա։ Իմիկվա պանիրների մեջ ինչ պանիր։ Մենք ասել էին շատ չուտենք, բայց ես այսօր հələ տեղ ունեմ գնալու դեռ մայր։ Այն ասում են իմիկվա երաշխիքների մեջ ուրամիս։ Նա։ Սելի հերոստադիտով։ Մի քիչ ճիշտ չի ամեն դեպքում ուտելուց անընդհատ խոսել խոսում։ Անգլիսերա քոչեմ։ Արամ ջան, դատարկիր մերանդ կուլտուր։ Ապրես։ Հաջող է սա, որ մենք հետո շարունակենք։ Մենք հիմա հարցերում ենք ինձ։ Դե ինչ ասեմ։ Ուրախ եմ այսօր եւս մեկ անգամ գտնվել այստեղ։ Հուսամ ինչ որ չափով ձեզ օգտակար կլինի այս բաղադրատոմսը։ Պատրաստեք, փորձեք, էքսպերիմենտներ արեք։ Ամեն դեպքում դուք եք ձեր խոհանոցում տիրակալը եւ դուք եք որոշում, թե ոնց ես ուղղակի տալիս եմ միտքը, իսկ դուք արդեն ձեր ֆանտազիայից ելնելով կարող եք տարբեր էքսպերիմենտներ անեք եւ ձևափոխեք յուրաքանչյուր բաղադրատոմս։ Դե ինչ, ես ձեզ այսօր հրաժեշտ կտամ, ինչպես միշտ ասում եմ, բոլորից սիրում եմ, բարի կհանդիպենք նույն տեղում, նույն ժամին, ստեսյուն։ Այո, իսկ մեր հեռուստադիտողին ցանկանում եմ հիշեցնել, որ մեր եթերը շարունակվում է հեռուստացույցով, այնպես որ հիմա հեռախոսները դրեք մի կողմ, եւ միացրեք հեռուստացույցը, Արման, Նուրը եւ դիտեք այս հրաշք երկու երիտասարդներին, ովքեր դեռ մի քանի ժամ կլինեն ձեզ հետ։ Ընդհատեն գովազդով եւ հեռուստացույցով այլևս միանանք ձեզ։ Volt nandem Vesoni. Edison nandem Teslai. Hearst nandem Pulitzeri. Writer nandem Curtisi. Հանճարներ. Ամեն շաբաթ եւ կիրակի ժամը 23-ին Նուրի եթերում։ Ինչպես նույն ժողովրդի մի ներկայացուցիչը կարող էր ստեղծել դատաստանագիրքը, իսկ մյուս ներկայացուցիչները ընդունեին Լազարոդյան կոնվենցիան։ Մխիթար Գոշի միջնադարյան օրենսգիրքը եւ ժամանակակից Հայաստանի իրավական արժեհամակարգը։ Դիտեք առաջ դեպի անցյալ հաղորդաշարի եթերում չորեքշաբթի ժամը 22-ին։ Առաջ դեպի անցյալ։ Դիտեք մեր եթերում։ Անտուն Անգործ ու անհաջողակ մեր հերոսուհուն ծննդյան օրը ընկերուհիները նվիրում են վիճակահանության տոմս։
եւ նրանց մտքի ծայրով անգամ չէր կարող անցնել, որ առավոտյան նրանց ձախողակ ընկերուհին կարտնանա որպես միլիոնատիրուհի. Выигрышем 100 миллионов рублей достался жительнице нашего города Светлане Коровиной. Думаю, на сегодня массажа достаточно. Միլիոնավոր խնդիրներ եւ միլիոնավոր տղամարդիկ, որոնք պատրաստ են առաջարկել մեր հերոսուհուն միլիոնավոր լուծումներ. Միլիոնատիրուհին դիտեք 2-ից 5-ի ժամը 18-ին մեր եթերում։ Մենք պարտավոր ենք ճանաչել եւ իմանալ այն մարդկանց, ովքեր կերտում են մեր ներքան։ Մենք պարտական ենք նրանց յուրաքանչյուր գործի, կատարած աշխատանքի ու վաստակի համար։ Հայ պերսոնա գարնանային եթերաշրջանում յուրաքանչյուր կիրակի մենք կպատմենք ու կներկայացնենք նրանց նրան ժամին, ժամը 22-ին։ Մեր հերոսը բնակվում է Լոնդոնում և հանդիսանում է բավականին հետաքրքիր ու յուրօրինակ կազմակերպության սեփականատեր։ Լոնդոնգրադ, ահա այսպես է կոչվում այն կազմակերպությունը, որի նպատակն է օգնել Մեծ Բրիտանիայում հայտնված մարդկանց։ Օքսնա վիխդ։ Ниже. Олег. В кругу коллег. Իսկ այդ մարդիկ մեր հերոսի հայրենակիցներն են, որոնք ունեն խնդիրներ եւ օգնության կարիք։ Это Олег. Олег часто нарушает многочисленные законы Соединённого королевства, но ему удаётся избежать правосудия и оставаться в Англии. Ամեն ինչ հրաշալի է մինչև այն պահը, երբ մեր հերոսի կյանքում հայտնվում է նա։ О, ну с этой всё понятно. Լոնդոնգրադ հեռուստասերիալը կարող եք դիտել ամեն 2-ից 5-ի ժամը 20-ին Նուրի եթերում։ Բավական չէ կրթել միտքը, ազնվացնել հոգին։ Պետք է կրթել նաև մարմինը։ Ինդիան, փիլիսոփայություն, որի հիմքերը գալիս են խորքից, գալիս են, որպեսզի արթնացնեն ձեր մարմինը և շունչ տան ձեր հոգուն։ Եվ այսպես, գարնանային եթերաշրջանում յուրաքանչյուր 2-ից ուրբաթ ժամը 11:30-ին կոփում ենք մարմինն ու ուժ տալիս հոգուն։ Ինյան, կատարյալ, ներդաշնակ, թեթև։ Ես հետեմ, ես հեղինակ վարող Էլեն Գասպարյանը։ 18 պլյուս մինուս։ Կան խնդիրներ, որոնք ընդհանուր են բոլոր երիտասարդների համար, եւ կան լուծումներ, որոնք առաջարկում է հասարակությունը։ Ամենաերիտասարդական թոք շոուն վերադառնում է։ Պարզելու, վերհանելու եւ բարձրաձայնելու երիտասարդներին հուզող հարցերը։ Ճիշտ ես գտնում, որ մինչեւ դեռահաս դառնալը երեխան պետք է վերահսկվի։ 18 պլյուս մինուս։ Գարնանային եթերաշրջանում կարող եք դիտել յուրաքանչյուր 3-ի նրան ժամին, ժամը 22-ին։ Արո, հավաքվի, դուրս են գալիս։ Եթե դու դուրս չես գալիս, ես եմ դուրս գալիս։ Քի՞։ Որտե՞վ։ Իմը թատրոնն է, իմը հերոստատեսությունը չի։ Ասում են լավ չի, ձենդ լավ չի, ձենդ լավ չի, ձենդ լավ, այսինքն այսքան տարի ձենս լավ է եղել, հիմա էլ լավ չի։ Հիմա ինչ չգրենք։ Գրենք, բայց ի՞նչ անենք։ Okay Google, ի՞նչ կարծիք ես, արժի այսօր ժամը 22-ին դիտել առաջ դեպի անցյալ հաղորդաշարը։ Գրում ես Սար։ Հա, գրի։ Այսօր ժամը 22-ին նրան ժամին առաջ դեպի անցյալ մեր եթերում։ Եղավ արջան։ Ապր, բայց ոնց որ չէի գրում, է։ Ոնց չէի գրում, բասեցի գրում ես Սար, ասեցիր հա։